Amerikացի Bill Grant-ն իր ընտանիքի հետ մեկտեղ Լոնդոնում է եղել Օլիմպիական խաղերի ընթացքում։ Նրա խոսքերով Լոնդոնը հրաշալի պայմաններ էր ստեղծել զբոսաշրջիկների համար, իսկ մարդիկ Օլիմպիական խաղերի ոգով էին ապրում։ Եվրոպայի պատմության տարբեր փուլերում կարևոր նշանակություն ունեցած այս քաղաքում 2012-ի Օլիմպիական խաղերը հյուրեր էր հավաքել աշխարհի բոլոր ծայրերից։ Օրինակ Գուամից Էլի Մենդիոլան հիացած է ինչպես քաղաքի ճարտարապետությամբ, այնպես էլ անվտանգության մակարդակով։ Բելգիացի Վիմ Բեքերսը, ով Օլիմպիական խաղերի փակման արարողությանն է միայն հասցրել ժամանել Լոնդոն, պատմում է, որ առաջին անգամը լինելով քաղաքում ոգևորված է դրա մթնոլորտով։ Ամենատարբեր մարդկանցով լի Լոնդոնում կարելի է ինչպես տեսարժան վայրերում լինել, այնպես էլ հետևել Օլիմպիական խաղերին, ասում է նա։ Սակայն Լոնդոնը բավարարվածության զգացումով բոլորը չէ, որ կլքեն։ Մեյեր Գուջերոմն օրինակ պատմում է, որ Օլիմպիական խաղերին գալու իր փորձը բացասական է եղել։ Իտալիայից հասա Լոնդոն Օլիմպիական խաղերը դիտելու նպատակով, սակայն հաճախ չէի կարողանում տոնց գնել նույնիսկ ինտերնետում, ասում է Ջերոմը։ Այսուհանդերձ Օլիմպիական խաղերին հետևելու եկածների մեծ մասը դրական է գնահատում լոնդոնյան օրերը, ինչպես 2012-ի խաղերի կազմակերպման, այնպես էլ զբոսաշրջության տեսանկյունից։ Արսեն Խարեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։